Mr. Amsterdam, what do you expect from the court? Look, the first question is, in the middle of a hearing, in the middle of a hearing, I have a standard comment, which is no comment. We have been going incredibly long. This is a very tiring process. I came out here to make one point that seems to have been misinterpreted from the press conference yesterday. I am a big fan of Armenia. I have absolutely only the best feelings concerning the country. Նախ առաջ պիտի ասեմ, որ բավական երբ որ ինձ հարց են տալիս թե ինչ եմ կարծում, ինչ կարծիք ունեմ դատականիստի ընթացքում, սովորաբար երբ որ դեռևս ընթացքում է process-ը, ես մի սկզբունք ունեմ, մի կանոն ունեմ, որևէ comment չեմ անում, որևէ մեկնաբանություն չեմ տալիս եւ կցանկանայի անդրադառնալ թերևս 3 հարցազրույցի ժամանակ իմ կողմից հնչեցրած մի արտահայտությանը, որը կարծես թե սխալ էր մեկնաբանվել։ Ես ինքս չափազանց շատ եմ հավանում Հայաստանը եւ միայն լավագույն զգացողություններ ունեմ երկրի նկատմամբ։ The attack on Armenia that I spoke about is very simply, Armenia has a prime minister who behaves in a manner that in 45 years of practicing law and working with governments, I'm counsel to 3 major governments right now. I've never seen anything like Mr. Pashinyan in my life. The language he uses, the contempt for the church, these are things that shock me. Ես պիտի ասեմ, որ երբ որ երեք ես անդրադարձա հարցակման մասին էի խոսում, ճիշտ ասած կցանկանայի հետևյալն ասեի։ Հայաստանը ունի վարչապետ, որը այնպես է պահում, այսինքն նրա պայլաձևը այնպեսին է, որ իրապես ինձ շատ զարմացնում է։ Ես իմ պրակտիկայում, իսկ ես ունեմ 45 տարվա պրակտիկա, նման բան ինքս չեմ տեսել, այն իմաստով, թե ինչ լեզվով է, հա, ինչ ձևակերպումներ է կիրառում եւ ինչպես է հարձակվում եկեղեցու վրա։ For 45 years, I have defended children of Christ. From the Orthodox Church in Bulgaria to the Ukrainian Orthodox Church, and now here to a very important member of the Armenian Apostolic Church. Ես 45 տարիների ընթացքում պաշտպանել եմ օրթոդոքս եկեղեցիների, հա, բողոքական եկեղեցիների, երեխաներին եմ պաշտպանել եւ ինքս հիմա պաշտպանում եմ Հայաստանի առաքելական եկեղեցին հետևողներին։ In no country in the world since Idi Amin Dada of Uganda has any leader of any country used the language that Mr. Pashinyan has used concerning the church. Եվ որևէ երկրում, այսինքն այն բանից հետո, երբ Էդի Ամին Դադան էր Ուգանդայում նման բառապաշարժ կամ նման ձևով խոսում եկեղեցու մասին, որևէ այլ երկրում, որևէ մեկը եկեղեցու մասին այնպես չի խոսում, ինչպես պարոն Փաշինյանն է խոսում։ It is language that comes outside the normal rules of governance that we have seen in the world and certainly outside the civilized world. Դա այնպիսի բառապաշար կամ այնպիսի լեզվով է խոսում, որը դուրս է նորմալ կառավարման նորմալ կանոններից կամ ցիվիլիզованный զարգացած աշխարհի, քաղաքակիրթ երկրներում կամ քաղաքակիրթ աշխարհում օգտագործող բառապաշարից։ When you are in a country such as Armenia and you know that there are hostages in Azerbaijan because they are Christian. Եվ երբ որ դուք գտնվում եք մի երկրում ինչպիսին Հայաստանը եւ դուք գիտեք, որ կան Ադրբեջանում պահվող գերիներ, ըստ էության միայն այն պատճառով, որ իրենք քրիստոնյա են հանդիսանում. And then you come to Armenia. Այնուհետև գալիս ես Հայաստան. The cradle of Christianity. Ով հանդիսանում է, որը հանդիսանում է քրիստոնեության օրրանը. And you have Christian political prisoners, 6 more today. Եվ դուք այստեղ տեսնում եք, որ կան եւս 6 քաղաքական բանտարկյալներ եւ 6-ը այսօր են եղել։ Shame on Pashinyan, shame on the government.
Ամոթ Փաշինյանին եւ ամոթ կառավարությանին։ Shame that we are in a political trial in Armenia in 2025 when this country owes its people the right to enter the European Union. Եվ ամոթ է, երբ որ մենք 2025 թվականին ենք եւ երբ որ այս կառավարությունը այդ պետությունը պարտք է իր քաղաքացիներին, որպեսզի երկիրը մուտք գործի Եվրամիությունից, դա է պարտք քաղաքացիներին։ This attack on the church violates the Constitution, violates the human rights of every citizen of Armenia to their freedom of religion and expression. Thank you very much. Ստեյցան այս հարցակումը եկեղեցու վրա խախտում է, համանadrությունը խախտում է նաև քաղաքացիների իրավունքները, ազատորեն արտահայտելու իրենց իրավունքները։ So what you meant, բայց այդ մարդկայնացման պատասխանատվության կընդհանրեն երեկվա խոսքի համար կամ կհամարեն օրենքի խախտում։ Երեկվայի խոսքի համար Do you have any concerns that because of the wording that you used yesterday you may be condemned? That I may be condemned? Yeah, actually, or you may be put on trial for this. I have no concerns. Չէ, որևէ մտահոգություն չունեմ։ I believe that even in Armenia, saying that you intend to go to court, go to tribunals, and attack the government that has behaved illegally and wrongfully, even in Armenia, I think that's fair play. Անկամ Հայաստանի դեպքում ես կարծում եմ, որ երբ որ ապօրինի կերպով են նման գործողություններ ապօրինի տեղի ունեցել, այսինքն կարծում եմ, որ անկամ Հայաստանի դեպքում դա ապօրինությունների դեմ պայքարը լիովին տեղին է հնարավոր է։ So what you meant with your statement about attacking? Can you very clearly, what was meant was very simply, we will go to Europe, we will go to every political institution and denounce the fact that Armenia has political prisoners. There is no attack on Armenia, there is an attack on a government that is holding political prisoners. And anyone who tries to interpret this any differently is playing with words. If you look at what I said yesterday, the words are very, very clear and specific. Ես նկատի ունեի, որ մենք կդիմենք, կգնանք Եվրոպա եւ կփորձենք այդտեղ ներկայացնել բոլոր քաղաքական հաստատություններին, կներկայացնենք, որ այստեղ Հայաստանում կան քաղբանտարկյալներ եւ երեք այն բառապաշարը, որը օգտագործել եմ, այն ձևակերպումը ես որը օգտագործել եմ, այսինքն այնպես ինչպես փորձում են դա ինտերպրետացնել, մեկնաբանել, դա զուտ բառախաղ է։ Հասկանալու։ Շնորհակալություն։ Thank you very much. Thank you so much.